Հարգելի նորեկներ, ողջունում եմ ձեզ ձեր կայացրած որոշման համար։ Սկսել 21-րդ դարի ամենաառաջատար եւ հեռանկարային բիզնեսը, որը ծավալվում է туриզմի ամենաարագ զարգացող ոլորտում։ Այս բիզնեսում հաջողության հասնելու համար դու պետք է ունենաս 4 համոզմունք, վստահ լինես, արժևորես եւ գնահատես դրանք։ Առաջինը Incruisis ընկերությունը, որը քեզ ընձեռել է բացառիկ հնարավորություն բարելավելու քո կյանքի որակը, ճամփորդելու ամբողջ աշխարհով եւ գումար վաստակելու, որի օգնությամբ արդեն տասնյակ հազարավոր մարդիկ փոխել են իրենց կյանքի որակը։ Սա ցանցային բիզնես մոդելը, որը հնարավորություն է տալիս մարդկանց չունենալով նախնական գիտելիքներ եւ հմտություններ, կարճ ժամանակում հասնել աներևակայելի հաջողությունների։ ԱՄՆ-ում ամեն 5-րդ մարդը դառնում է միլիոնատեր ցանցային բիզնեսի միջոցով։ Մյուսը թիմն է, որի մի մասը կազմելով, լինելով նպատակասլաց եւ բանիմաց մարդկանց շրջապատում, իրար օգնելով, աջակցելով կհասնեք ձեր առջև դրված նպատակներին։ Եվ ամենակարևորը գնահատիր եւ սիրիր ինքդ քեզ, այլապես չես ստանա այդ ամենը այլոց կողմից։ Ամենօրյա կրթությունը, պրոֆեսիոնալ աճը եւ առաջնորդ դառնալու մեծ ցանկությունը կտա քեզ քո երազած արդյունքը։ Այս ամենի հետ մեկտեղ պետք է պատրաստ լինել դիմակայելու տարբեր դժվարություններ։ Շատերի համար կոտրվելու պատճառ է հանդիսանում այս բիզնեսին ծանոթացողներից ոչ լսելը, առավել եւս տհաճ է լինում ոչ լսել հարազատներից, որոնց վրա հույս ենք դնում։ Սակայն պետք է պարզ գիտակցել, որ ոչ բոլորն են մեր առաջարկը հասկանալու եւ դրական պատասխան տալու։ Քանի որ նրանք կարող են գտնվել այնպիսի իրավիճակներում, որ մեր առաջարկության պահին իրենց հարմար չլինի սկսելը կամ անհասկանալի լինի մեր բիզնես առաջարկը։ Ինչպես գիտենք, այս սպայի դրությամբ ամենահայտնի ընկերությունները եւ ամենաճանաչված միլիոնատերերը հեշտ ճանապարհ չեն անցել եւ ի սկզբանե ոչ բոլորի կողմից են հասկացված եղել։ Կարելի է օրինակ բերել Ջեք Մայի եւ Սթիվ Ջոբսի։ Կոտրվելու մյուս պատճառը գիտելիքների ստացման անլուրջ վերաբերվելն է, լիդերների փորձը չօգտագործելը եւ ցանցային բիզնեսի դժվարությունները չհաղթահարելը։ Պետք է գիտակցենք, որ ոչ մի կայուն բիզնես չի դարձել այդպիսին մի քանի ամսվա ընթացքում։ Լուրջ եկամուտ ստանալու համար պետք է տրամադրվել 2-ից 5 տարվա լրջագույն աշխատանքի, որը տարիներ շարունակ բերելու է ձեզ պասիվ եկամուտ։ Կունենաս նաև այնպիսի օրեր, որ կսկսես կասկածել որոշմանը, դա հաճախ հանդիպում է, նորմալ երևույթ է սկսնակների համար։ Այդ օրերին ինքդ քեզ հիշեցրու այն պատճառները եւ նպատակները, ինչի համար ես սկսել այս բիզնեսը։ Սթափ վերլուծիր, թե ել ինչ հնարավորություններ ունես այսօր քո երազանքին հասնելու համար։ Արդյոք կարող ես նույն ժամանակահատվածում ինչ պետք է տրամադրես այս բիզնեսին, տրամադրելով այլտեղ ստանաս մեծ արդյունքներ։ Ապահովել ծնողներիդ անհոգ եւ արժանավայել կյանք։ Տալ երեխաներիդ այնպիսի բարձրագույն կրթություն, որի միջոցով միանշանակ կարողանան ապահովել իրենց եւ պիտանի լինեն հանրությանը։ Արդյոք կարողանաս ճանապարհորդել եւ տեսնել աշխարհը առանց այս հիանալի հնարավորության։ Արդյոք կարողանաս հասնել կյանքում մեծ բարձունքների միայնակ, առանց թիմի աջակցության, առանց հմուտ մարդկանց խորհուրդների եւ աջակցության։ Հիշիր, այս բիզնեսում հաջողության չեն հասնում միայն այն մարդիկ, ովքեր չեն սկսում եւ ովքեր սկսելուց հետո դադարեցնում են աշխատանքը։ Հաջող մեկնարկի նախադրյալներից են երազանքը, նպատակը։ Հստակեցրու լիդերիդ հետ քո նպատակները այս բիզնեսում։ Յուրաքանչյուր ոք իր կյանքում պետք է ունենա երազանքներ եւ հստակ նպատակներ, որպեսզի հասկանա, թե ինչու է դիմակայում դժվարություններին եւ ինչի ետ չնահանջի։ Դուրս բերեք եւ գրեք ձեր նպատակները, տալով նրանց հստակ ժամկետներ իրագործելու համար։ Մի խոսեք ձեր պլանների մասին նախօրոք, քանի դեռ չեք գրանցել դրանք։ Դու կարող ես լինել ցանցային մարքեթինգի լավ մասնագետ, լավ իմանաս քո ընկերության պատմությունը, կոմպենսացիոն պլանը, բայց
Չունենալով հստակ դրված նպատակներ հաջողության չես հասնի։ Քո երազանքներն են, որ քեզ մոտիվացնելու են եւ առաջ են մղելու, որպեսզի կատարես արդյունքի հասնող գործողություններ այս բիզնեսում։ Փաստերը կորցնում են իրենց ուժը, երբ ձեր երազանքներն ու նպատակները ուժեղ են։ Ցանցային մարքեթինգի առավելությունը ժամանակի ճկունության մեջ է։ Բոլորս պետք է պատասխանատվություն կրենք մեր սկսած գործի, մեր թիմի ու ամենակարևորը մեր նպատակների հանդեպ։ Յուրաքանչյուր ինքն է որոշում ինչքան ժամանակ տրամադրել այս բիզնեսին։ Ցանցային մարքեթինգով զբաղվելու համար ցանկալի է հնարավորինս շատ ժամանակ տրամադրել, անկախ նրանից գտնվում է գրասենյակում թե ոչ։ Մեր գործում հաջողության չհասնելու պատճառ չկա։ Կարելի է պատկերացնել, թե ինչպիսի հաջողության կարելի է հասնել իմանալով, թե մարդիկ որքան ժամանակ են պատրաստական ներդնելու այս գործում եւ պատասխանատվության ինչպիսի զգացում ունեն։ Շատ կարևոր է ներկա գտնվել բոլոր տրեյնինգներին, ժողովներին եւ պետք է հիշել, որ ձեզանից ներքև գտնվողները հետևում են ձեր իսկ քայլերին։ Ցանցային մարքեթինգի հիմնական գործիքները։ Ցանցային բիզնեսում գործընկերներ եւ հաճախորդներ ունենալու տարբեր միջոցներ կան, որոնցից կարևորագույն գործիքը դա անունների ցուցակն է։ Անունների ցուցակը այն գրվում է կանոնակարգված լիդերի ցուցումով։ Այն գրվում է մեկ անգամ, բայց պետք է միշտ հարմացնել նոր անուններով։ Ճիշտ եւ գրագետ թիմ կառուցելու համար պետք է ընտրել եւ հրավիրել այն մարդկանց, ովքեր ուզում են կյանքում դրական փոփոխություններ եւ դուք էլ պատրաստ եք նրանց հետ աշխատելու։ Անունների ցուցակ գրելիս պետք չէ այդ մարդկանց փոխարեն մտածել։ Օրինակ, նրանք չեն ուզի կամ անլուրջ կբերաբերվեն կամ իրեն չհետաքրի հանգստի տեսակը։ Հիմնականում անունների ցուցակը բաժանվում է 3 խմբի։ Տաք, ընտանիքի անդամներ, մոտ ազգականներ, ընկերներ։ Ջերմ, ամենօրյա շփվող գործընկերներ, հարևաններ եւ այլն։ Եվ սառը, անծանոթ մարդիկ կամ մարդիկ, ում գրեթե չեք ճանաչում, սոցցանցերում գրանցված ընկերներ։ Սոցցանցերի միջոցով կարող եք թիմ կառուցել ամբողջ աշխարհով մեկ, սակայն նախապես սովորելով ճիշտ եւ գրագետ աշխատանքային մոտեցումը։ Տրեյնինգներ գրասենյակում եւ օնլայն տարբերակով։ Գրասենյակում անցկացվող տրեյնինգները շատ կարևոր են քո աճի համար, որտեղ կարող ես շատ հարցերի պատասխան ստանալ եւ քննարկումների մասնակցել։ Մեր օնլայն տրեյնինգները անցկացնող մարդիկ բավականին լուրջ փորձ ունեն, որոնց այսօրվա արդյունքը կապված է երկարավետ տարիների պրոֆեսիոնալ աշխատանքի հետ։ Անհրաժեշտ է անցնել բոլոր կուրսերը եւ դասընթացները, որոնք առկա են մեր կայքում։ Նման օրինակ տրեյնինգներին մասնակցելու համար հարյուրավոր, անգամ հազարավոր դոլարներ է պետք, սակայն այստեղ դու դրանցից օգտվում ես անվճար եւ մեր փոխարեն այդ տրեյնինգների գումարները վճարում է մեր ընկերությունը կամ մեր ընկերությունում լուրջ արդյունքներ գրանցած մեր լիդերները։ Այս ամենը պետք է արժևորել, սովորել, կիրառել եւ սովորեցնել ձեր թիմակիցներին։ Այս բիզնեսում հաջողության հասնելու կարևոր բաղադրիչներից են թիմը եւ ձեր լիդերների փորձը, ովքեր պատրաստական են եւ հաճիկով կօգնեն ձեզ, որպեսզի դուք նույնպես ունենաք արդյունք։ Ցանկացած բիզնեսի հաջողության գրավականն է գրագետ, նպատակասլաց թիմի առկայությունը։ Պարտադիր չէ դուք, որ լինեք տարբեր ասպարեզներում հաջողված մասնագետ։ Այս բիզնեսի մեջ համախմբվում են տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ, ովքեր միմյանց օգնելով համախմբված ուժերով հասնում են իրենց նպատակներին։ Լիդերների փորձը օգտագործելը եւ խորհուրդները լսելը անմիջականորեն կապված է ձեր արդյունքի հետ։ Անկամ եթե ձեր լիդերը ձեզանից մեկ օր շուտ է սկսել այս բիզնեսը, ունի ավելի շատ տեղեկություն եւ փորձ, որը փոխանցելով ձեզ դուք եք իմանաք, թե ինչպես ունենա գոնե մեկ գրանցում ձեր թիմում։
Հաճախ է հանդիպում, որ սկսնակները թերահավատորեն են մոտենում իրենց լիդերների խորհուրդներին եւ փորձում են նոր ճանապարհներ փնտրել արդյունքի հասնելու համար, սակայն իհարկե դա չի տալիս դրական արդյունք եւ ընդհակառակը դանդաղեցնում է աճը այս բիզնեսում։ Եղեք լավագույն թիմակից ձեր լիդերի համար եւ լավագույն լիդեր ձեր թիմի համար։ Ցանցային բիզնեսի եւ ընդհանրապես մտածելակերպի վերաբերյալ կան բազմաթիվ կարևոր գրքեր, որոնք անհրաժեշտ է ընթերցել կամ ձայնային տարբերակով լսել, որը կօգնի հասնել ցանկալի արդյունքի։ Այդ ցանկը ձեզ կփոխանցի ձեզ հրավիրող մարդը։ Պրեզենտացիա։ Պետք է հասկանալ, թե ինչ ենք մարդուն առաջարկում, հանգիստ թե բիզնես եւ ծանոթացնենք մեր առաջարկին։ Մենք ինքներս ենք մեր որոշումը կայացրել, երբ ստացել ենք մեր հարցերի բավարար պատասխանները եւ դրանով իսկ ձեռք ենք բերել վստահություն, որ մենք էլ կունենանք արդյունք։ Այդ նույն վստահությունը պետք է ստանա մեր հյուրը, ստանալով իր հարցերի ամբողջական պատասխանները։ Պրեզենտի ժամանակ պետք է լինել վստահ եւ պահպանեք ձեր դիրքը։ Ընտրեք ճիշտ միջավայր, գրասենյակ կամ սրճարան, որտեղ ձեզ ոչ մեկ չի խանգարի։ Հագնվեք հանդիպան համար համապատասխան։ Առաջին տպավորությունը, որը ստեղծում է հյուրի մոտ, մեծամասամբ կախված է ձեր արտաքին տեսքի հետ։ Եղեք պարտաճանաչ։ Եղեք տեղում առնվազն 30 րոպե շուտ հյուրից։ Հյուրը հնարավոր է անընդհատ հարցեր տա ձեզ։ Տրամադրեք նրան թուղթ եւ գրիչ եւ խնդրեք, որպեսզի հարցերը գրառի եւ վերջում կպատասխանեք։ Ամսական առնվազն անցկացրեք 50 պրեզենտացիա։ Պրեզենտը պետք է հիմնականում տևի 15-ից 60 րոպե, կախված թե ինչն է հետաքրքրում մարդուն։ Պրեզենտացիայից հետո պայմանավորվեք երկրորդ հանդիպման համար։ Ցանկալի է 24 ժամվա ընթացքում լինի երկրորդ հանդիպումը, վատագույն դեպքում 48-ից 72 ժամվա ընթացքում։ Պրեզենտացիան բաղկացած է մի քանի փուլերից։ Հյուրին ծանոթացնում ենք պրեզենտորի հետ եւ ներկայացնում ենք որպես գործին քաջատեղյակ մասնագետի, այսինքն promotion ենք անում սպոնսորին։ Բնականաբար մինչև հյուրի գալը պրեզենտորը պետք է տեղեկություն ունենա հյուրի մասին, որպեսզի կարողանա ճիշտ կառուցի զրույցը։ Այսինքն ռեզումե ենք տալիս հյուրի մասին, ծանոթացնում ենք հյուրի հետ եւ փորձում ենք բաց հարցերի միջոցով բարձել իր նախասիրությունները եւ հասկանալ ինչ է ուզում ստանալ այդ հանդիպումից, հասկանալ իր խնդիրները եւ ինչպես կարող է լուծել իր խնդիրները մեր առաջարկի միջոցով։ Ներկայացնում ենք օնլայն բիզնեսի հնարավորությունները։ Ներկայացնում ենք ընկերությունը, առաքելությունը, գրանցումները, կոմպենսացիոն պլանը, պատմում ենք արդեն իսկ մեծ հաջողությունների հասած մարդկանց պատմություններից, որը որ այդ պահին կլինի ավելի մոտ տվյալ հյուրի պատմությանը եւ այլն։ Նախապատրաստում ենք, որ խորհուրդ հարցնելով այն մարդկանցից, ովքեր չունեն պատկերացում այս ոլորտի վերաբերյալ, չեն կարող ճիշտ խորհուրդ լսել եւ հնարավոր է լսեն բացասական կարծիքներ։ Պետք է տեղեկացնել, որ հնարավոր է նաեւ YouTube-ում հանդիպի բացասական տեսանյութերի, որոնք իհարկե պատրաստված են պատվերով եւ փորձ է կատարվում վարկաբեկել մեր ընկերության բարի համբավը։ Այն ընկերության համբավը, որի միջոցով արդեն իսկ 4.5 տարիների ընթացքում տասնյակ հազարավոր մարդիկ ճամփորդում են բավականին մեծ զեղչերով։ 15,000-ից ավել ընտանիքներ ստացել են կրուիզներում անվճար ճանապարհորդելու հնարավորություն։ Հազարավոր մարդիկ կարողացել են ստեղծել նոր եկամուտի աղբյուր եւ արդեն ընդամենը 4 տարվա ընթացքում 12 հոգի դարձել են դոլարային միլիոնատեր, որոնք նախկինում այդպիսի գումարներ չեն աշխատել։ Պրեզենտից հետո աշխատանք հյուրի հետ։ Շատ անգամ հնարավոր է, որ պրեզենտացիայից հետո հյուրն ասի կմտածեն եւ հստակ չի պատասխանի այո կամ ոչ։
Դա բնական է մարդու համար, քանի որ վախենում են գումարի հետ կապված ինչ որ որոշում կայացնելուց։ Այդ իսկ պատճառով նրանք տատանվում են։ Նրանք ձեզ կարող են անկեղծ ասել իրենց դիրքորոշումը եւ հնարավոր է որ չասեն, երբ ասում են կմտածեմ եւ կզանգարեմ, դա ամենավտանգավոր պահն է։ Շատ հնարավոր է որ նրանք զբաղված կլինեն, հետաքրությունը կկորի եւ անգամ կարող է պատահել, որ չեն պատասխանի ձեր զանգերին։ Այդ իսկ պատճառով առաջին հանդիպման ժամանակ պետք է հաջորդ հանդիպումը նշանակել 24 ժամվա ընթացքում։ Մինչ հանդիպումն էլ լինել կապի մեջ հեռախոսազանգով կամ որոշակի նյութեր ուղարկելով։ Շատ կարևոր է կապ պահել, քանի որ նրանք պրեզենտացիայից հետո խոսելու են իրենց ծանոթների եւ հարազատների հետ եւ լսելով բացասական կարծիքներ, իր դրական կարծիքը եւս կփոխվի։ Իսկ մենք մեր գիտելիքներով եւ ինֆորմացիայով ցույց տանք այս բիզնեսի հեռանկարը եւ առավելությունը։ Շատերը չեն սիրում մինչև երկրորդ հանդիպումը կապ պահելը եւ սպասում են, որ հյուրը ինքը պետք է քայլեր ձեռնարկի ավելին իմանալու եւ գրանցվելու համար։ Սակայն ինչպես գոլֆ խաղացողներն են հետևում իրենց գնդակի հարվածից հետո, այդպես էլ դուք պետք է հետամուտ լինեք ձեր հյուրին եւ հասցնեք գրանցման։ Եթե տեսնում եք, որ ձեր հյուրը վախեր կամ կասկածներ ունի, ամենալավ տարբերակն այն է, որ պատմեք ձեր իսկ ունեցած վախերից եւ թե ինչպես եք հաղթահարել բիզնեսը սկսելուց։ Օրինակ, ես ինքս էլ ունեի նման հարցեր, բայց պատասխանները ստանալուց հետո ամեն ինչ պարզ դարձավ եւ որոշեցի սկսել։ Ես հասկանում եմ քո մտավախությունները, բայց միասին կարող ենք հաղթահարել այդ ամենը։ Այս բիզնեսը կոչում են պատմությունների բիզնես։ Խորհրդակցություն եւ գործի պլանավորում։ Այս բիզնեսում միայնակ հաջողության հասնելը գրեթե անհնար է։ Դուք հրավիրվել եք մի մարդու կողմից, ում միգուցե նախկինում չեք ճանաչել կամ եղել է ձեզ հարազատ մի մարդ։ Այսօրվանից դա էական չէ, քանի որ դուք կայացրել եք որոշում աշխատել թիմում եւ հասնել ձեր կյանքի նպատակներին։ Նա համարվում է ձեր լիդերը, ով շահագրգռված է ձեր զարգացումով եւ ով ժամանակ եւ էներգիա է ծախսելու, որպեսզի ձեզ հասնի արդյունքի։ Բնականաբար այդ ամենը իրեն կհաջողվի միայն ձեր պատրաստակամության դեպքում։ Այս բիզնեսում ձեր ամեն քայլից պետք է տեղյակ լինի ձեր լիդերը, պետք է իմանա ձեր անցած դասընթացների մասին, պետք է տեղյակ լինի սպասվող պրեզենտացիայի մասին եւ ամեն երեկո պետք է պլանավորել հաջորդ օրվա անելիքները։ Պետք է անել ինքնուրույն քայլեր, որը հնարավոր է չտա արդյունք, կխանգարի նաեւ ձեր աճին։ Օգտվեք այդ հնարավորությունից, որ ունեք թիմակիցներ, ովքեր պատրաստ են ձեզ օգնեն եւ աջակցեն, ովքեր արդեն իսկ ունեն անցած ճանապարհ եւ ձեզանից միայն մնում է իրենց փորձն օգտագործելով ունենալ սեփական հաջողությունը։ Արտաքին տեսք։ Ցանցային մարքեթինգում աշխատողի համար շատ կարևոր է ունենալ համապատասխան տեսք, խոսելաձև, պահվածք, որպեսզի մարդիկ շփվելով ձեզ հետ ցանկություն ունենան ձեզ հետ ճանապարհ անցնելու։ Արտաքին տեսքի դրական փոփոխությունները միանգամից նկատում են նաև շրջապատի մարդիկ, ինչը կարող է տալ իր դրական արդյունքները։ Գրասենյակի մաքրությունը, կողիկությունը եւ շատ կարեւոր է եւ յուրաքանչյուրս պետք է մեր ներդրում ունենանք գրասենյակը մաքուր եւ գեղեցիկ պահելուն։ Քանի որ այսօր շատ ենք աշխատում նաև առցանց, պետք է մեծ ուշադրություն դարձնել սոցիալական ցանցերում մեր անձնական էջերին, որտեղ միգուցե ժամանակին տեղադրել եք տեսանյութեր, գրառումներ, քաղաքական նյութեր, որոնք հնարավոր է վատաբանում են այս կամ այլ քաղաքական գործիչներին եւ այլն։ Աշխատեք զերծ մնալ նման գրառումներից եւ տեղադրեք միայն դրական, մտածելակերպ զարգացնող ճամփորդությունների վերաբերյալ հետաքրքիր նյութեր, որի միջոցով եւս կստանաք դրական արձագանք ձեր սոցցանցերում գտնվող ընկերներից։ Կրկնօրինակման արվեստ։ Բազմահազարանոց ցանց ստեղծելու համար պետք է կարողանալ ստեղծել հազարավոր ցանցային մասնագետներ։ Դու կարող ես լինել լավ պրեզենտոր, հիանալի ներկայացնես ընկերության առաջարկը, անցկացնես հետաքրքիր տրեյնինգներ, բայց եթե քեզ չկրկնօրինակի քո թիմը,
կրկնօրինակման գործընթացը կանգ առնի եւ հնարավոր չի լինի հասնել ֆինանսական անկախության եւ ստիպված կլինես ընդմիշտ զբաղվել այս բիզնեսով, որպեսզի եկամուտը չնվազի։ Ավանդական բիզնեսի սեփականատերերը չեն կիսվում իրենց գաղտնիքներով, քանի որ մենեջերները սովորելով այդ մանրուքները կարող են հիմնել իրենց նմանատիպ ընկերությունը եւ դառնալ մրցակից այդ ընկերության համար։ Ցանցային բիզնեսի առավելությունը կայանում է նրանում, որ յուրաքանչյուրս ցանկանում ենք ունենալ գրագետ, բան իմաց, նպատակասլաց մարդիկ մեր թիմում եւ այդպիսի մարդկանց պատրաստելու բեռը մեր ուսերին է։ Լինելով ցանցայինի լավ մասնագետ եւ բարձրագույն մեթոդներով սովորեցնելով մեր թիմակիցներին կհասնենք մեր բաղձալի արդյունքներին եւ կհամարվի կրկնօրինակման արվեստը հաջողված։